Լայվի մեկը։ Եթերում ենք։ Քարոզարշավը սկսեց, իմ կոկորդն հետո։ Հասանք Մեծամոր։ Էս ինչ է, ասում եմ, ոչ կարող։ Քանտիկ ես եկել, քանտիկ ես եկել։ Բարև ձեզ։ Ամբողջ հիմնական փողոցները քանդակար, Բոլորը։ Բոլորը։ Բայց սարքելու են ենք։ Բայց մի րոպե, այսինքն կենտրոնական փողոց։ 4 փողոց, հիմնական փողոցները մոտ 4 կիլոմետր քանդված է, հիմա այս բանը Խողովակները բան։ Ջրագիծը փոխվել է, չասել է։ Դե այս մեր հիմնական խնդիրն է, որ տարբեր տեղերում այդ պրոբլեմները ունենում ենք, որ սարքելուց հետո խողովակների հետ է խնդիրը, բայց հիմա բոլոր տեղերը տենց է, չէ՞։ Ջրա հեռացում, Շոր գետից։ Ջրա հեռացում, ջրագիծ, կոյուղի, ասֆալտ, այ Որ հետո անդես բանը չի։ Բարի օր ձեզ։ Ինչքան միլիարդ։ Իսկ սրանից առաջ մեկավորում արել։ Սուբվենցիաներ արել ենք, բայց ասֆալտապատումը Դե գնանք հենց մարդը բարև եք։ Ասում ենք գանք ձեզ բարև ենք, ձեզ բարևելու համար ենք եկել։ Ինչ։ Մարիկ ջան, բարև ձեզ։ Ոչ, ճանապարհները քանդել են։ Ոչ, Ասում են սարքելու են։ Չեմ կարա, չեմ կարա։ Այս անցեք վերջին անգամ երբ անում։ Սովետի վարել չեք էլ հիշում։ Ավտոմակայանը երբ սարքեց։ 74-ը դեպքը։ Այդ վախնում չեն ոնց, չէ՞։ Այդ վախնարը սարքել։ Չէ, չէ, չեմ արել։ Հա, իսկական։ 76-ին Մեծամորի պատմականը Չեմ հիշում, այս անցեք։ Ա, այդ վաղ 74-ին կառուցվել է, այդ վաղտանից ով է։ Պաչինգ եկել, հա, պաչինգ արել է։ Բարև, լավ է։ Եկեք, համեցեք։ Ոնց են գործերը։ Ասում են բիզնեսի գործերը վատ է։ Ճիշտ եմ ասում։ Ասենք աշխատել գործը միշտ էլ լավ է, չէ՞։ Իսկ ոնց առողջ կա։ Երեխեք լավ է։ Շատ լավ։ Խնդիրն էն ա, որ գները որ նայում ենք, նախորդը չենք հիշում, ինչքան ա եղել, հա, բայց բան 2010 թվից մինչև հիմա ոնց որ 26 թե 25% գնաճ է, բայց աշխատավարձերի աճը ավելի ա։ Բարև, բարև։ Բարև։ Չէ, այս կողմը բարը։ Մյուս դուրս գալու։ Լսի, Տատյանա, բանն է շատ Չենք բարևել։ Կարևոր շատ ստանա։ Անցած անգամ օրական վերելակներ որ լիներ նախանցած տարի, թե անցած 20 վերելակներ 21 Եղբայր ես, վաղաժամ գարուն ես բերես, թեթև ես հիմա չմսես, լավ է։ Մայրիկ ջան, բարև ձեզ։ Բարև, բարև։ Հա, ձեզ ներքևը տեսանք, արդեն տուն գնացիք, հա։ Բարև ձեզ։ Բարև եղբայր։ Լավ է։ Ոնց է տրամադրություններդ, ոնց է։ Բարև ձեզ։ Լավ է։ Նորից հանդիպեցինք։ Բա լավ է։ Ահա, բարև, հազար բարև։ Ես էլ սպասում էի, գայք նարդի Հա, խաղա։ Հələ այ քո տեղը շարունակ, հա։ Ումն էր, բայց մի րոպե կարճ է, սենց է, թե սենց։ Կարճ է, երկար։ Երկար։ Իրան զարնա։ Այ լավ։ Խաղում, խաղում է։ Բայց նարդի մեջ վարչապետ, հասարակություն։ Հավասար եմ, Էս հավասար եմ։ երկու, էս էլ երկու, ճիշտ եմ խաղում։ Ճիշտ է, ճիշտ է։ Ուրեմն 5 երկու, ճիշտ է։ Էս 5, էս էլ 2։ Լավ, նազարը վատը չի, վատը չի։ Էս է, վեցին է, ճիշտ է, ճիշտ է։ Ճիշտ է։ Էս մեկ ճիշտ է, էս էլ ճիշտ է, էս էլ ճիշտ է։ Արի ամեն ինչ։ Դա սխալն է։ Երբ հաճեն ասել, խաբում են։ Դե խաբում են, հա։ Առաջ առաջ Ազնիվ մարդիկ են իրանք։ Գիտես ոնց է, հետաքրքրություն է։ Բայց լավ է գցում, խաբելը չի խաբում։ Զառես մենա, զառես։ Ուրիշ մարդ կա խաբում է։ Մի խաբի։ Բայց լավ առաջ ես, հա։ Էս հետ ընկա, հա, ես հետ ընկա։ Անիկա կոմակ անեմ, գել բաճան, ես դե խաբում եմ։ Կողքի մոտացող է ես։ Չէ, ջանն։ Օյն կարել ա, ջեր Փաշինյան, օյն կարել ա, բեր բան չէ։ Բա դեմ ընտրություններ ա, պետք է կռվեմ։ Ամենաճիշտ բանը։ Ընտրությունները չես կռվում։ Չէ, նարդին կռվեմ, որ ընտրություններին կռվեմ։ Մեկ, երկու, երեք, ես էլ չորս։ Մարսից պրծնենք էլի լավ։ Մարսը խաղ չկասնի։ Չէ, Մարսը Չէ, դե ոնց կրվել, ոնց կրել, ոնց կրվել։ Գոնակ մարդ ամեն։ Մնաց 3 հատ։ Ինչ լսեց ես։ Ես նախորդ ասել եմ։ Ինչ է, դարմար է, եկեք։ Չէ, ես նախորդ ասել եմ։ Սպորտը մնում է սպորտ, ուրիշ ոչ մի բան։ Էլի մի հատ այլ։ 10։ Կներես, դու թե գրեիր եկա խաղը չա։ Չէ, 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 չէ։ Լավ ես։ Ուղիղ եթերում է։ Պարոն Վարդ, պարոն Վարդ, ձեզ է հարց։ Բարի օր ձեզ։ Հապա տեղյակ պահելով։ Ասել պապի, բանկում են մեծ, ասել պապի։ Բարև ձեզ։ Լավ է։ Որ կողմն է մեր գրասենյակը։ Հեսա ուղիղ գնում ենք Այստեղ նախատեսում է գործանում։ Երեխեք լավ են։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Լավ։ Լավ են դասերը։ Որտեղ ձեր դպրոցը։ Հա, լավ է դպրոցը։ Լավ են դասերը։ Ինչ անում են։ Այսինքն պայմանավորում է վարչականում, այլ որ մարդկանց հետ Բարև ձեզ, ժողովուրդ։ Չէ, չմոռանա, միկրոֆոն։ Լավ է։ Եղբայր, բարև։ Նա ցուցնում մի հատ բարև է։ Բարև ձեզ։ Լավ եք։ Լավ եք, գործեր, էս ուր եք գնում։ Հա, լավ է։ Բարև ջան, բարև, քույրիկ ջան, բարև։ Հələ մի հատ գներ ասա, էլի։ 2900 գրամ, 3400։ Ինչը, ի՞նչն է այդ։ 2900 գրամ փափկամիջն է, բուդնոթերն է։ Խոզինը։ Այո։ Շատ լավ։ Իսկ տավարը։ 3700 գրամ։ Իսկ գար։ Գար ցավոք։ Իսկ ինչքան է գարը։ Հա, չեք վաճառում։ Չէ, մենք չենք վաճառում։ Իսկ որտեղից եք վերցնում։ Դուք եք պահում, թե բան եք։ Չէ, սպառնում ոնց որ բերում են։ Դե լավ ա, որ գիտենք, որ մենակ սպանդանոցում է։ Բայց մենակ ստեղ է Տիկին Ավան։ Տիկին Ավան, եկեք։ Եկեք, եկեք։ Ձեր անունը ի՞նչ է։ Ազգանունը։ Տիկին Ալեքսանյանը 65 տարեկան է, 66 ու շաքարային դիաբետ ունի։ Ապահովագրությունը ի՞նչ արել։ Այ։ Տիկին Ավան, բայց հիմա ուրիշ ինչ ծառայություն։ Նախ ասեմ, որ ասում Դիաբետի արդյունքում լինում է այդ անոթային, սրտի, Բան է, կա։ Էլ չեմ ասում, պարոն Թորոսյան, պարոն Թորոսյան։ Թորոսյան։ Տես թոշակն էլ Թորոսյանը, Պարոն Միրզոյան, դուք տեղյակ թոշակ դուք կարաք ասեք թոշակը ինչ։ Բայց հիմա Չէ, 36000 պլյուս 10000 Բայց մի րոպե, անկանխիկ առևտուր 20%, հələ արկայով 22% է առևտրի, այդ գիտեք այդ ծրագիրը։ Գիտեմ վարչապետյան, բայց հնարավոր չի չեմ կարող։ Ինչի՞։ Մի րոպե, մի րոպե, մեկը, մեկը Չի բռնում ժամերի իրար, շատ անգամ էլ երկու անգամ Չէ, չէ, կարելի է վճարում անել։ Չէ, առևտուր որ անեք չեք կարող, հա։ Չեմ կարող, ճանապարհական Իսկ թոռնիկն ա։ Հա, թոռնիկի ծնողներն Դե, չէ, նկատի ունեմ այդ 500 դրամ, իրանք առևտուր անում են, հաց առնում են, հաց առնում են, ես հիմա քարտը դուք ծախսեք այն բաների վրա, որ հնարավոր է անկանխիկ անեն, իրանք թող այդ տրանսպորտի փողը իրանք տան։ Բայց որ վիճակի չի որ Չէ, չենք հասկանում։ Հիմա ձեր թոշակ ասում եմ, հաց առնում եք, չէ՞։ Պանիր առնում եք, չէ՞։ Ինչ որ մի բան, լավ, դեղ առնում եք, չէ՞։ Անկանխիկ առեք։ Մի րոպե, անկանխիկ առեք դեղը։ Նախ դեղերի մի մասը չեք վճարում, որովհետև չէ, ուրիշ Ախր պիտի գնանք, այդ ասում է առաջ որ վճարում Դե բա նոր ա դուս եկել, նոր չի, դուս եկել 2 ամիս ա, դուս եկել, դե 2 ամիս ամեն 5000 պլյուս 5000, 7000, 8000, 9000։ Իմ թոռնիկը 3 տարի ասմայով հիվանդ արել է, բանակից ազատել է։ Հիմա չգիտեմ ինչի համար, այս տարի նորից էլի ասման իրա մոտ արել են բանակ։ Ես ինձ շատ վատ լինում, առողջ թող բարի ծառայություն ունի բոլոր զինվորներին։ Եթե տարել են, ուրեմն որոշակի առողջության որոշակի Չէ, փոփոխություն չկա, Չէ։ նորից Չէ, դրա համար կա Ես չեմ խաբում։ Չէ, պարզ է, դուք չեք խաբում, բայց բանն էլ չի խաբում, հանձնաժողովն էլ չի Չէ, բայց երեխու մոտ ամեն ինչը նորից Երբ ա գնացել։ Էս մի ամիս չկա։ Տարի ու կես կծառայի հետ կգա։ Բայց ինչ ձևով ծառայի։ Նորմալ ձևով կծառայի։ Նայ, այնտեղ էլ, եթե հանկարծ զգան, որ ներսում իրա մոտ պրոգրեսը մի հանկարծ, այնտեղի բժիշկները մեխանիզմը կա, նորից կգնահատեն, նորից արդեն այդ մեխանիզմներով կտեսնեն։ Չգիտեմ, ուղղակի ինձ իմ մեջ մուտք գնաց, որ երեխուն 3 տարի ասմայով հիվանդ ազատել են բանակից, բայց այդ չգիտեմ ոնց էլա, որ հիմա էլ էլի նորից ասմայով տարել են բանակ։ Բաները փոխվել են գնահատման։ Մենակ ունենալը հիվանդությունը մենակ այդ չի, էլի, այսինքն իր վիճակն է։ Եթե ասում են, որ ոչինչ, Բայց հիմա ավելի լավ է։ Դե ապրիլ մեկից է թոշակները ավելի Բարի ծառայություն ունի բոլոր Բայց գնացեք պոլիկլինիկա, գնացեք, ծրագիրը ասում, ինչի կարող օգնել։ Երկրորդն է, ճանապարհից ասած որ ոմանք ապրանք են, դուք առևտուր արեք անկանխիկ, որպեսզի հետ վճարեք 20%։ Ես վարչապետյան 6-ը շնչին Չէ, ավելացնում։ Առևտրի 20% էլի հետ կգա վարկը, վարկը ինչքան է, վարկը 11,000 է, եթե ոչ ամբողջությամբ է, ինչ-որ Դες ինչ ես հարկել, հələ բացի։ Քիչ է կան գնել։ Ասում դուք եւ նույն օրն եք ծնվել։ Ես ու Աննան նույն օրը։ Ասում մի օր պետք է մենք չորսով մեր ծնունդը նշենք։ Հա, եղավ, լավ է։ Թող նորմալ ծառայի հետ գա, պետք չի։ Հիմա եթե գնացել է, նշանակում է առողջությունը հնարավոր է։ Հիմա իրա հիվանդության բերումով ինքը գնաց կծառայի, գնաց տեղ կծառայի, իրա պապիկյանը ստեղ։ Չէ, նկատում եմ, բայց նաև ծառայության կնիք Պարոն Պապիկյան, մի րոպե, մայր ջան, ձեր անունը ինչ է։ Տիկին Սվետլանա, Պապիկյան, պարոն Պապիկյան, գնաց, գնացել։ Տիկին Սվետլանայի կողմից իհարկե։ Պապիկյան։ Եկավ։ Պարոն Պապիկյան։ Հա, նկարվելուց հեշտ գործ։ Երնեք բոլորն ասեն նկարվենք։ Դրանով հարցը լուծված համար։ Լավ է, չէ։ Սվետին։ Պարոն Պապիկյան։ Լսում եմ։ Մի րոպե։ Պարոն Պապիկյան։ Հիմա երբ որ սահմանափակ իր ծառայության այդ սահմանափակումը հաշվի առնում։ Այսինքն Առողջության ապահովագրությունը բացել են, որ դուք ձեր առողջության հետ եք, պատրաստ եք։ Պիտի ծառայեն, ծառայության ժամկետն էլ հատուկ ձեզ համար կրճատեցին։ Լավ է։ Ում չենք բարևել, ում ձեզ Գո ես բալկոնից եմ բարևել։ Ոչինչ, երկրորդ անգամ է բարևենք, ինչ կլինի որ։ Բարևն ասում է։ Երեխեք, լավ եք։ Ես քեզ հիշում եմ։ Բանն Արեն է, ճիշտ է։ Մեզ էլ Արեն է։ Գյուրա Մկրտչյան անունը գիտես, օրվա մարզպետն է, պատգամավոր է։ Լավ է, երեխեք լավ է։ Լավ է։ Չնայած Թորոսյանը ոնց որ ասեց արդեն Թորոսյանը ոնց որ ասեց արդեն 400,000-ից ավել։ Պարոն Թորոսյան, բանի հետ վճարից արդեն 400,000-ից ավել օգտվող 415,000 հունվարի։ 415,000 արդեն քիչ է մնացել, որ ամբողջական Կան էլի, բայց բանն էլ է աճում, 7000 է միջինը, այս փոփոխություններով մեր գնահատականով 8.5 է դառնալու, բայց յուրաքանչյուր Տիկնոջ այսքան փորձեցի ասել, որ անկախելի դեպքում վարկը հետ կստանա, մեկ հատ Այսօր ինձ մեկը մի քաղաքացի ասաց, ասում է, բանա, մամայիս քարտը։ Ես էի ասում, ասում է թորնիկների, ասում է թորնիկների ծախսը թող մաման պապան տա, դուք կանգնեցեք։ Շատ լավ, լավ եղեք, շնորհակալ եմ։ Ում չենք բարևել, բարև, մեր երկրորդ անգամ ենք բարև, բարև։ Ձեզ բան չի տալու։ Ձեզ բան Սպասեք, մի քիչ թեթև։ Երբ է գնաց։ Լավ է։ Երեխեք։ Լավ է։ Հա, դուք էլի։ Արեն, Արեն ուրա, Մկրտչյանը ուրա։ Արեն, արի քեզ Արենի հետ ծանոթացնում։ Այն որ մարզպետը գիտես Լոռվա մարզը որտեղ է։ Գիտես Լոռվա մարզ կենտրոնը որն է։ Որն է։ Վանաձորը, Արմավիրն է, գիտես որն է։ Արմավիրի մարզ կենտրոնը։ Արմավիր։ Արմավիրի մարզ։ Մեծանա Արեն կտա։ Ֆուտբոլիստ է, շատ։ Արենն էլ է ֆուտբոլ, դե չէ։ Ահա, էս ինչ լաւ բան է, ֆուտբոլի դաշտ է։ Այ բարև, Ռոտացիան մյուսը գնում ենք։ Բարև ձեզ։ Խաղում են երեխեքը։ Էս ֆեդերացիան է սարքել։ Ֆեդերացիան համայնքը։ Հələ սեզոնը չի, բայց դե ինչ, ձմեռը չէ խաղում։ Մեծամորի Մայք Մայսյանի, Մայսյանի Իսկ ինչի՞ է։ Մի ապրիլն ասում է չի։ Բարևի, բարևի։ Երեխեք, բարև։ Եղբայր, ձեր ազգանունը ի՞նչ է։ Ազգանունը։ Պարոն Հովհաննես, դուք անվան չեք ասում։ Եղբայր, դե հիմա նախարարը հաշվել է, գոնե 6-ից 10,000 դրամ, դրանով էլի մի հատ քարտով է, չէ՞։ Ինչի՞ քանի տարի։ Չէ, լավ։ Շատ լավ տեսք ձեր համար։ Դրա համար ես էլ եմ նվագում, լավ եմ նվագում, որ լավ պահպանվում։ Քիչ եմ շարժում, շատ ուտում եմ, դրա համար էլ լավ եմ։ Դե շատ չես ուտում, դիետա արել, որ շատ ուտել, սենց լավ տեսք չէ։ Էլի բարև։ Ձեզ բարևեցի, ում չբարևեցի, ում չբարևեցի, Մենք բարևեցինք։ նորից բարև, ում բարևեցի, բարև։ Փառք Աստծո։ Հայրիկ ջան, տվեք օգնել։ Տվեք գոնե։ Լավ գոնե սոտան, չի տալ, չէ։ Չի տալ։ Վագրն է։ Ծառայում է վագրը տեսել եք։ Բարև ձեզ։ Ո՞նց եք, լավ եք։ Դուք առողջության ապահովագրության շահառու եք, ճիշտ է, թե չէ։ Հազար ներողություն, քանի տարեկան եք։ Բայց գրանցվելու կարիք չկա, մենք արդեն ձեզ գրանցել ենք, դուք շահառու եք։ Տիկին Ավանեսյան, ճիշտ եմ, չէ՞ ասում։ Այո, այո։ Այսինքն դուք գրանցվելու կարիք չունեք, բայց մենք ինչ ենք ցանկանում։ Մենք ցանկանում ենք, որ դուք առողջության ապահովագրությունից օգտվելու առիթ չունենաք, այսինքն լինեք առողջ, բայց ոչ մեկ երաշխավորված չի։ Եթե կլինի խնդիր, գրանցվելու կարիք չկա, պետք է դիմեք ձեր Պոլիկլինիկա։ կամ ընտանեկան բժշկին, չէ։ Շատ լավ։ Դուք շահառու չեք, չէ՞։ Թոշակառու եք, շատ մեծ անակնկալ ա։ Շահառու եք ուրեմն։ Չի զգացվում, որ թոշակառու եք։ Իսկ հազար ներողություն, քանի տարեկան եք։ Չեմ հավատում, բացառված բան։ Հա, իհարկե։ Արեք, արեք, արեք։ Դուք էլ եք շահառու առողջության։ Արի ես կնեմ, Էլի ձեզ էլ եմ ցանկանում, որ առիթ Մեր չունենաք։ սիրելի վարչապետը, բարև ձեզ։ Բայց ուղղակի սենց տնավարի։ Պարոն վարչապետ։ Իհարկե ուզում եմ ասեմ, խորին շնորհակալություն եմ ուզում հայտնել։ Պարոն վարչապետ, մենք շատ շնորհակալ ենք ձեզանից։ Ինչի համար։ Ամեն ինչի, մենք Ես էլ ձեզ եմ, ես էլ ձեզ եմ շնորհակալ։ Ժողովուրդը ձեզ հավանում են, ձեր գործերն են տեսնում։ Ամեն բան շատ հաճելի է, գոհանում ենք, շատ, շատ։ Ու մենք ձեզ ենք ընտրելու։ Ուրիշ բան չկա, ելք չի կարող։ Մեծամոր այսօր շնչում է, ժողովուրդ։ Ես եմ բարև։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Յա, լնայ, լնայ, երեխան նկատի լա։ Սիրում ես։ Պարոն Փաշինյան, բարև։ Բարև, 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 ջան, ինչ անունդ։ Վայ, Մռունչ ջան, շատ ապրես, շատ լավ անում ա։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Էս ինչ լավ բան ա, տուն ա, ասենց սիրուն, սիրուն երեխեքը շարված իրար հետևից։ Լավ եղել։ Բարև ձեզ։ Բարև ենք ձեզ մի հատ։ Պարոն վարչապետ, մի հատ բան ասեմ։ Իրան էս թազա բաներից են կպցրել։ Հա, Ասում եմ, հիմա ավելի հեշտ է։ Հա, այն ժամանակ չարչարում էին, չէ՞, քեզ մատը անընդհատ պահում էին։ Ասեն տվել եք, ուզել եք տվել եք, ինչ եք ուզում։ Եթե խնդիրը լինի, առողջության ապահովության մասին գիտեք։ Խաղաղություն ոնց որ թե կլինի։ Խաղաղություն էլ կլինի, առողջություն էլ կլինի, մնացածը նույնը աշխատենք, որ Լավ է։ Բարև եղբայր։ Եղբայր, բարև, եղբայր։ Բարև, բարև։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Որտեղ աշխատում։ Որպես ոստիկան, հա։ Դե երևի կտեղափոխենք, հա։ Իսկ այնտեղ ապրում թե գնում գալիս։ Գնում գալիս է, հոկտեմբերյան է մնում, գնում գալիս է, էլի շատ դժվար է, որտեղ է հոկտեմբերյանը լավ չէ։ Ղազարյան Ղևան։ Ղազարյան Երվանդ։ Մայիսյան, մայիսյան, նոր էլի ասել։ Էլի մայիսյան է, բաների, բայց գիտեք։ 600-ի տարածություն կա, որ Այսինքն պետք է բան չեմ խոսում, էլի ասեց։ 50 տարի առաջ Մայիսյան ստեղծ են, մայիսյան բանի Գյումրի ճանապարհը։ Չէ, մինչև Արմավիր հասնել է, աչքի վրա ջուր կա։ Այդ ջրությունը բարձր է։ Հացը սա Հա։ Ինչ։ Չէ, ժողովուրդը խեղդում են, մարդ չի մնա։ Նորմալ է, հերթով հերթով ամեն ինչ, ամեն ինչ վիճակը, անտանելի վիճակը։ Բայց հիմա ներքին ցանցը, Իրեք կորպուս անտանելի վիճակ։ Բայց հիմի այս տների սենյակների սեփականատեր ով է։ Սեփական ունեք, համատիրություն ունեք, թե չէ։ Համատիրություն, համատիրություն։ Չէ, չկա։ Այդ պրոբլեմներ մեկ Ժեկ։ որ համատիրություն չկա։ Պետք է Ո՞ւն են ժեկ։ Մենք ամբողջ նկուղները, պարոն վարչապետ, մաքրել ենք, աղբեր հավաքել ենք, հիմա Բայց նկատի ներքին ցանցը, շենքի ներքին ցանցը հաշված է, անընդհատ Մի բան կանի։ Արմեն ջան, նորմալ է։ Իսկական է, չեմ ասում։ Գլխավոր անոթը որովհետի փոխենք։ Էդ ե՞րբ։ Հա? Էդ ե՞րբ։ Մի ամիս առաջ։ Էդ չի ապահովություն չկա։ Ասма դրա վրա չի արվում։ Ինչ որ սրտի հետ կապված խնդիր կա, Այս միացման ասեցի գլխավոր անոթները պրոժին դրվի թե ինչ արվի չգիտեմ։ Ես համարյա գնացինք իրանց վարչություն, ասեց, ոնց հարաշում եմ արել, ասեց, գնացեք Չէ, պետք է ձեր ինձ գրում են այնտեղ։ Ես այնտեղ հիվանդ եմ։ Ես այնտեղ հիվանդ եմ։ Փոխեցինք, առաջ բան էին արել, մենակ հիմա չի ծածկում, մնացածը ծածկում։ Բայց իրենք ասում չէ 3 միլիոն փոխ, 3 միլիոն ես երազում եմ չեմ տեսել, որ Ստիպված հիմա նախարարը ասում է, որ այդ ներառվել է, հա, հաստատ։ Հա, այս երկու անոթները, որ միանմա ոտքերի։ Ասում, մենք գնացինք հետո Հիմա չի եղել, հիմա նորից դիմեք, Եթե Ճիշտ ենք հասկանում, բայց ես հայկական Անի, Անունը ի՞նչ է, դու խոսում ես։ Չի խոսում։ Նորից։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Стоп. Երեխեք, հələ կամացեք։ Երեխեք։ Լավ եք, չէ՞։ Բայց դուք թեթև եք ասում։ Էն ֆուտբոլի Գնաց այդ եղանակին։ Ցեխ չէ՞ որ ջուր բանը։ Արհեստական խոտը ջուրը չի անում։ Բարև ձեզ։ Հայր ջան, բարև ձեզ։ Եղբայր, բարև, բարև, բարև։ Բարև, մեր ավտոբուսը ցույց տա։ Չէ, դա ցույց տու մեր ավտոբուսը։ Բարև ձեզ։ Լավ եք։ Լավ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Որ ձեզ ժպիտներով տեսնում ենք, լավ ենք։ Եկեք, եկեք մինչև ավտոբուս, մինչև ավտոբուս կարանք։ Այ Էլի, էլի։ Ալբեյթ բան էլի։ Անի, անի, շուտով։ Մյուսների հետ մյուս անգամ։ Հաջա։ Մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան։ Մեր վարչապետուրա, մեր վարչապետուրա ասես։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այս ինչ լավ տեսական է, բարև ձեզ։ Այս ինչ լավ տեսական է։ Լավ ա ձեր գործը։ Լավ խանութ է։ Հաջողություն ձեր գործերին։ Ապարդյուն դեպի դուրս պիտի բացեք։ Հաջա։ Գնացինք, մինչև պարոն Եղոյան, ցտեսություն, մինչև նոր հանդիպում։ Տեսանք և կատարված, և կատարվող աշխատանքներ, բայց տեսանք նաև, որ դեռ լիքը բան կա անելու։ Դե բարևենք, նոր գնանք, հա։ Ահա, շների ականջներն էլ համարակալ է։ Քեզ բարև։ Բարև ձեզ։ Տղեր, գնացինք, դե մինչև հանդիպում։ Հա, ահա դա էս էլ մեր եթե ձեր մտավորում խայծի։ Նրանց ուզում եմ ճանապարհներից էլ ցույց տան, որ որը սարքած է, որը սարքած չի, բայց բոլորն էլ կսարքվեն։ Առայժմ էլի այսօր եթերների օրը էլի։